Ներսիսյանը հայ առաքելական եկեղեցու հայրապետը չի։ Անկեղծ ասած, իմ տեսակետը չի փոխվել։ Ես կարծում եմ, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են։ Հայ առաքելական եկեղեցին բռնազավթված է մի կլանի կողմից։ Եւ պետությունը չպետք է խառնվի եկեղեցու գործերին։ Ասում է, եկել են եկեղեցու ներքին գործերին խառնվում են։ Ժողովուրդ ջան, այդ մեր եկեղեցին է։ Եվ համոզված եմ դրանում, որ վարչապետը եկեղեցու գործերին չպետք է խառնվի։ Բայց մենք թույլ չենք տալու Հայաստանի եւ Ղարաբաղի կապիտուլյացիա։ Ես ինքս դրա համար շատ-շատ եմ մեղադրում, որ պետք է գայի ասեի ժողովուրդ, որ մենք պետք է համաձայնվենք, որ Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմում պետք է լինի ինքնավարություն եւ մեր զիջումների սահմանը պետք է լինի մեր 29743 քառակուսի կիլոմետրը։ Այսօր Հայաստանի Հանրապետության տասնյակ, եթե ոչ հարյուր հազարավոր քաղաքացիներ բառիս բուն իմաստով ճկռում են բանկային ժամկետանց տոկոսների տակ։ Եվ մենք կարծում ենք, որ միանշանակ եւ աներկբա պետք է զրոյացնել բոլոր սպառողական եւ գյուղատնտեսական վարկերի։ Ես ուզում ասեմ, դեմ եմ նման որոշումների, ֆինանսական պարտավորություն։ Այդ ոնց է տենց է, այդ շատ հեշտ է։ Եկեք ազատենք, հարկերից ազատենք, վարկերից ազատենք, սնունդ բաժանենք։